կադրային փոփոխությունները նրա համար են, որ թարմ շունչ հաղորդվի, որովհետև Հայաստանը դեռ պիտի գոյատևի ու պետքա տնտեսությունը ու մնացած կառույցները, մնացած համակարգերը նորմալ աշխատեն։ Հիմա կար դժգոհություններ, դուք ինձնից լավ գիտեք ու դուք եք հենց այդ դժգոհությունների առաջին բարձրատունը, որ կոնկրետ ոլորտների հետ կապված կային կոնկրետ դժգոհություններ։ Կան նաև ոլորտներ, որտեղ մենք ինքներս ենք գտել, որ այդտեղ նոր շունչ է պետք ու նոր մոտեցումներ են պետք։ Եվ այստեղ խնդիրը ոչ թե անձերն են, այլ ծրագրերը ու գաղափարները։ Եվ այն 6 ամիսը, որը որ մենք նշել ենք, այսինքն վարչապետը իր ճանապարհին քարտեզում նշել է, այդ 6 ամիսը հենց այն ժամանակահատվածն է, որ այս նոր կադրային պոտենցիալով մենք պետք է արդյունքներ ցույց տանք։